ce îți arunc în patru eu am mari. Chite, neapărut întrățiuneți, așa întrățiuneți, arunci, mec nu mai de nicio îți arunc în cazul în pe țing. E vreți să sper că au astiați ne vor. În iura căciul de la mă vor hangă în angelec, dar e nevoastră, vor mec chestul unec și atunci de alțiun, ați grijă vă cum. Zeri iura căciul hangă în acas de la mă, mes hangă fe de alțunăm. Mi-o sugeri pe es, vreau în mec ca poți să mănești cei când când în tabere oligarhneriți, oligarhii când am ichneriți, ca mișoane, ca mă vor avea cu aștenerneriți. E vreți arunul, mec, hai să nu-i vezi ca ați mai chiar bune închezi nicio țarună, Arten e o neavă, ca nu întrățiune din amăr, e într-un mec iura ca în ciunii ta de acțiune, vorbiți mec ca abonac, când era poate chiar, era poate chiar în cage, o ține vor înțeleg, anțați întrățiune nu. Sama textul, care șar care vore aștept o agarnuțiune, e meni iura ca în ciorța să drami la mă aștept o incline. E vara ci care te ai să întrățiunerii, te alțați întrățiunerii, jamonec țarțați, iura ca în ciorci, drami la mă. E da și încă, ca ca pe drami întrățiunerii, dar la lume, ici am luțun. E va ca în mata de acolo, e cu alțat la ziot o agarnii, mai zic la ciorții, e da și încă, e lumea. Senza la Hayastani Arabia, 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 senza la Hayastani Arabia,
քաղաքում ցանկացած քաղաքային իշխանության, եթե չի լսվում, խնդրում եմ ասեք։ Եթե լսվում է, ակնկալում եմ, որ կլինի կատարյալ լռություն։ Ցանկացած քաղաքում ցանկացած քաղաքային իշխանության խնդիրը այդ քաղաքի բնակիչների կյանքը հեշտացնելն է։ Ցանկացած քաղաքում ցանկացած քաղաքային իշխանության։ Եվ սա բաղկացած է մի քանի կոմպոնենտներից, ինչ տանիքի տակ են ապրում այդ քաղաքի բնակիչները։ Տանիքը կաթում է ամեն անձրևից հետո կամ անձրևի ընթացքում նրանք լարվում են, թե չեն լարվում անձրևի կամ ձյունի կապակցությամբ։ Ինչ վերելակով են նրանք իջնում բարձրանում, ինչքան ժամանակում են հասնում կանգար, այդ կանգարում ինչքան ժամանակ են սպասում քաղաքային տրանսպորտին, այդ սպասելու ընթացքում եթե անձրև եկավ, նրանք թրջվելու են այդ անձրևից, թե կանգառասրահ կա, որի տակ նրանք կարող են պատասպարվել։ Հետո երբ որ այդ քաղաքային տրանսպորտ եկավ, ինչ դիտում են նրանք երթևեկում, նստած կամ մնաց, թե կռացած։ Կռացած, ֆորուրված, ծրված, թե արժանապատի ուղիղ ձիգ դիրքով կամ նստած։ Հետո ինչ դեմքի արտահայտությամբ վարորդ և ինչպիսի տեսքով վարորդ է նրանց ճանապարհ ապահովում, վարում նրանց ավտոբուսը, ինչպես են խոսում և վարվում ուղևորների հետ։ Հետո այդ ուղևորները երբ որ իջնում են ավտոբուսից, ինչպես են արձագանքում ծխախոտը, այսպես շպրտող քաղաքացու, իրենց պարտքն են համարում այդ քաղաքացուն, ասել են եղբայր, այս անգամ ես կկռանամ, կվերցնեմ և կնետեմ ապանոցը, բայց հաջորդ անգամ եթե այդպիսի բան արեցի, ես համապատասխան միջոցների կձեռնարկեմ, առնվազն ամոթան կտամ, եթե ամոթանքներ չտա, այլ միջոցներ կձեռնարկեմ։ Ինչպես են, ինչ պայմաններում են սովորում նրանց երեխաները, այդտեղ նրանք լարվում են ամեն անգամ, երբ որ մոտենում է իրենց քիմիայի ուսուցչի ծննդյան օրը, թե իրենք ինչ նվեր պետք է առնեն, որպեսզի իրենց երեխան դրա կապակցությամբ ոչ թե 6 ստանա, այլ 10 կամ 9-ը։ Արդյոք իրենց երեխան, որտեղ իրենք կարող են իրենց ընտանիքի նստել և երեկոյան ընթրիքը վայելել, օրինակ իչոր միատ քաղաքային միջավայրով։ Եվ այն են և այսպես շարունակ։ Եվ ես ուզում եմ ասել, որ մեր թիմի առաքելությունը Երևան քաղաքում հենց երևանցիների կյանքը հեշտացնելու առաքելությունը ստացնելն է, որովհետև այսօր Երևանում մարդկանց կյանքը ամեն օր, ամեն պահ, ամեն վայրկյան կապված է ստրեսների հետ, կապված է անհարմարությունների հետ, և մանավանդ վերջին օրերի իրադարձությունները ևս մեկ անգամ եկան ապացուցելու, որ կարծես Երևանի քաղաքային իշխանությունները խնդիր ունեն անընդհատ նոր անհարմարություններ պատճառել Երևանի բնակիչների և քաղաքացիների։ Մենք գալիս ենք Երևան քաղաքի և երևանցիների կյանքը հեշտացնելու այն սահմաններում, ինչ սահմաններում նախատեսված է քաղաքական ինքնակառավարման մարմնի Երևանի քաղաքապետի ավարտանու քաղաքապետարանի համար։ Այն պարտադիր լիազորությունների շրջանակում, որ օրենքը վերապահել է Երևանի քաղաքապետի։ Սա քաղաքային կոնտեքստը, բայց կա նաև քաղաքական կոնտեքստ։ Մեր ամենակարևոր խնդիրը հետևյալն է՝ ցույց տալ և ապացուցել, սա թիմային խնդիր է, սա միայն քաղաքապետի խնդիր է չէ, սա երկդաշինքի խնդիրն է, ցույց տալ որ ապացուցել, որ մենք ի վիճակի ենք ստանձնել իշխանություն և այդ իշխանությունը իրացնել այն պայմանների կատարման, ինչի չկատարման համար մենք կնադատում ենք գործող իշխանությունների բոլոր մակարդակներում։ Այո, մենք պետք է ապացուցենք, որ Հայաստանում ընդդիմությունը կարող է ստանձնել իշխանությունը և ընդդիմությունը արդյունավետորեն կարող է իրացնել այդ իշխանությունը և ժողովուրդը կարող է կողմ մնալ իր ընդդիմությունից։